Арач, эси верчин карьевна, кенац маху карьева. Инчкан апрэнк, мэр хоги вара апрэнк. Анкам 44-орья патеразми орэрин тикин Лесмонян хуйсэ чэр корцнум. Мэтацум эр верчин карьевне. 3 тари анц лаватэсуцюна хатарвэл эр. Тэшнамин мотэцэл эр Степанакертин, кракоцнэри дзайнэ хаснум эйн марткантзаканджин. Артен Хаселин, Артен автомати гандактери, Артен Сулубин. Де вочмек нельчу зира, или ханет сулоти так мана. Инчкане лоринат мек мезасу мек инчили сенс миан камиц. Мезаселин вор дурсен кало. Овозума интегрви, то интегрви овче. Мека, миче вам себе ком че вунвари, мека межаманаке интовер. Бацет хунвари мека, эсорасин хунвари мека, вахартен сксин дурска. Подкерацу мека это. Это джва, это ческарум хаска насхи. Հուճապահարտուն ու տեղը լքած մարդիկ առօրյա հագուստից բացի ոչինչ բերել չեն կարողացել։ Օրվա ապրուստը ժենգյալով հացով էր վաստակում տիկին Լեսմոնյան։ Արցախի մենյուի գլխավոր ուտեստը պատրաստելու երկաթե թավան Երևան է բերել վերմակի մեջ փաթաթած։ Խորհրդային տարիներին պահեստապետ աշխատած արցախցի տանտիկին ավելի քան 3 տասնամյակ Ստեփանակերտի շուկայում տարատեսակ կանաչեղեն էր պահ տալիս խմորին։ Համեղ հացի գաղտնիքը չի թաքցնում, մորից սովորածը փոխանցում է բոլոր ցանկացողներին։ Овел борзе цела совори, ес митче верч гахникнер бацатрели. Сра аммина мит гахника парапорция и меча. Каначерене пет каймана звор каначуц инч кан катертес. Ете сксетир хавасар канакуцям катертвил чистацвил. Ете горца цирил очилини, саркацат хацнил хамов чилин. Сиренг дану мечу, каротенг дану мечу, մարդկանց օրհնանք ենք դնում մեջը։ Թեև ժենգյալով հաց այժմ պատրաստում է Երևանում, բայց հոգին ու սիրտն այնտեղ են, հարազատ շուկայում։ Դուք չգիտեք ինչքան լավն է իմ Արցախը, չեք իմանալ, այն օդը, այն թոթը, այն ամեն ինչը, որ սեն, դե որ գիքորլալիս երազում է, ես իմ գյուղի սառը ջրից եմ ուզում, հիմա ես իմ Արցախի ջուրն եմ ուզում, իմ Արցախի հողն եմ ուզում, օդն եմ ուզում, թողեք սոված մնամ, բայց իմ Արցախում մնամ։ Արցախից դուրս գալու վերջին պահին հարազատների Շիրիմին է այցելել ու հետը մի բուր հող բերել։ Գերեզմանից հողը բերինք, Արցախի հողը բերինք, պետ Արցախի հողն էլ կպահենք մինչև գյալներիս վերջը, ու իմ թո ամենից առաջին ես լինեմ դրա, իմ ազգից, իմ ցեղից, իմ ընտանիքից, ու որ կտանենք, կտեղավորենք, դրանից մի բուր կլացնենք, ու միշտ ենք կիմանաք մեր Արցախումն ենք, մեր հորմոր, մեր աղբոր, մեր ամուսինների, մեր եղբայրների, այն հողի հետ կմիանանք երևի ինտեղ։ Սոցիալական ցանցերում տարածվող ամեն լուսանկարի հետ հոգին տակնու վրա է լինում, եթե միայն հնարավորություն ունենար նորից հարազատ քաղաք գնալ։ Որ հասա իմ քաղաքի դարպասները, ոտապոբիկ, ոտքերս կհանեմ ոտապոբիկ, ու հին հողը պաչելով կհասնեմ միջև իմ տոնը։ Ֆեյսբուքը մտնելուց, որ ցույց են տալիս այս Ստեփանակերտի պատկերները, այս մեկը ստեղ են քանդում, եմ մեկը դեղ են քանդում, մեկ դեդը բաբը դեղ են ուզում քանդել, ամեն, երևի ամեն մի մորջի հարված, այդ իմ հայ ազգի համար էլ, դե Ղարաբաղցու համար էլ, դե ուրիշ բանա։ Պատրաստվող ամեն հացի հետ մտածում է լուրու մունջ, խուլու համար աշխարի մասին, աշխարում ոչ մի ազգու ժողովուրդ թող չտեսնի մեր անցած դժոխային ճանապարհը։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։